արժանի պատիժ, Ալիևի ավագ դուստրը տեղափոխվել է հիվանդանոց, նրան կարող են դատել։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի դուստրը Արզու Ալիևան հայտնվել է ծայրահեղ ծանր վիճակում, նա վերջերս ավտովթարի մասնակից է դարձել։ Վթարի հետևանքով կոտրել է ձեռքը, սակայն իրական սարսափը դեռ առջևում էր, երբ Արզու Ալիևան կարծել է, թե իր վիճակը կայունանում է և նա ապաքինվում է, նրա մոտ սկսվել են հոգեկան ցնցումներ։ Ժամանակի ընթացքում այդ ապրումները խորացել են նրա մոտ և նա գտնվելով հոգեպես անկայուն վիճակում արել է բան, որի համար վերջինիս սպառնում է ազատազրկում։ Արզու Ալիևան ոչ սթափ և հոգեկան անհավասարակշիռ վիճակում լայվ է մտել և իրեն լսողների մոտ անկեղծացել։ Նա ասել է, որ այդ ավտովթարն իրականում իր մեղավորությամբ է եղել և իրավապահ մարմինները թաքցրել են դահանրությունից։ Նա պատմել է, որ ինքը ալկոհոլի ազդեցության տակ մեքենան վարել է, որի հետևանքով շատ արագ է ընթացել և բախվել է իր դիմացից գնացող մեքենային, որի մեջ եղել է ընտանիք։ Այդ ընտանիքի բոլոր անդամները, ամուսիններ և երեխա, միանգամից տեղափոխվել են հիվանդանոց, իսկ Արզուին ճանապարհը տրանսպորտային ոստիկանությունը շտապ տեղափոխել է գաղտնի պահվող վայր, որտեղից Ալիևի անվտանգության աշխատակիցները վերջինիս տարել են տուն։ Արզու Ալիևան պատմել է, որ իր հայրը, երկրի ղեկավարը, հրահանգել է իր աշխատողներին և իրավապահ մարմիններին, որպեսզի նրանք այսպես ասած փակեն տուժողների բերանը և նույնիսկ ֆինանսական փոխհատուցում չեն տրամադրել, միայն վճարել են վիրահատության գումարը, որ արել են ամուսիններին։ Արզու Ալիևան պատմել է, որ ինքը այդ օրվանից սկսած չի կարողանում հանգիստ քնել ու հանգիստ ապրել, նա ամեն օր պատկերացնում է այդ մարդկանց դեպքը և անիծում իր ծնողներին, որ նրանք այդքան դաժան են վարվել։ Նա մեղադրել է նաև ինքն իրեն, որ հարբած վիճակում է նստել ղեկին, բայց ավելի շատ մեղադրական խոսքեր հնչում են Իլհամ Ալիևի մասին, ում գործողությունները վերջինիս դուստրը գնահատել է հրեշավոր և ավելի վատ, քան իր իսկ արածը։ Արզուն պատմել է, որ հայրը այդ ամենն արել է, որպեսզի շող չգցի իր հեղինակության վրա և ոչ մի բից չվնասի նախագահի շատ բարձր վարկանիշի վրա։ Ալիևի դստեր խոսքերով նա բազմիցս փորձել է համոզել հորը, որպեսզի թույլ տան իրեն գոնե գումարով օգնի այդ ընտանիքին կամ այցելի նրանց, սակայն մշտապես ստացել է բացասական պատասխան։ Չդիմանալով այդ ճնշումներին, նա որոշել է ուղիղ եթերով հանրությանը պատմել իրականությունը, սակայն հեռախոսը նույնպես խլել են իրենից, թողնելով ձեռն ու նայն։ Որոշ ժամանակ հետո նա, հասկանալով, որ բոլոր փորձերը ձախողվելու են, ձևացրել է, թե հրաժարվել է տուժած ընտանիքին օգնելուց և համաձայնել գնալ հոգեբանի մոտ, ինչի խորհուրդը վերջինիս մայրն է տվել։ Հոգեբանին նույնպես հրահանգված է եղել, որ ոչ մի դեպքում չթողնել, որպեսզի աղջիկը օգտվի նրա հեռախոսից։ Հոգեբանի այցի արդեն 15-րդ օրը Արզու Ալիևային հաջողվել է ստանալ հոգեբանի հեռախոսից օգտվելու թույլ տվություն, ստելով, թե իբրև նա ցանկանում է իր մանկությունից մի լուսանկար ցույց տալ նրան։ Վերցնելով հեռախոսը, Արզուն անմիջապես վերեթռել և վազել լոգարան, ներսից կողպեքով փակել դուռը, նա լայվ է մտել հենց հոգեբանի էջով և պատմել ողջ եղելությունը։ Չնայած այն բանի, որ տվյալ լայվը նույն ժամին հեռացրել են համացանցից, բայց միևնույնն է, այն արդեն հասցրել էր մասամբ տարածվել, ազգային անվտանգության ծառայակիցների հատուկ խումբ է ստեղծվել, ովքեր հետևում են, որպեսզի այդ տեսանյութը նորից չհայտնվի համացանցում։ Ինչևէ, երկրի գլխավոր դատախազությունը ստիպված է եղել հանրային և ընդդիմադիր ուժերի ճնշման տակ քրեական գործ հարուցել։ Այժմ կամ կձերբակալեն Ալիևի դստերը, ինչը քիչ հավանական է, կամ էլ նրան ճանաչելու են անմեղսունակ, ինչը ևս հաճելի բան չէ և իսկական ողբերգություն Ալիևների ընտանիքի համար, որ նրանց դուստրը պաշտոնապես ճանաչվի հոգեկան հիվանդ կամ էլ դատվի։ Պատրաստ ենք, Հայաստանում ռուսական ավիաբազայի հրամանատարը ցնցեց ողջ երկիրը, տեսեք, թե ինչ է կատարվել։ Բոլոր ինքնաթիռները, որոնք գտնվում են Էրեբունի օդակայանում, պատրաստ են կատարել խնդիրները ըստ նշանակության։ Այդ մասին հայտարարել է Երևանի Էրեբունի օդակայանում տեղակայված ռուսական ավիաբազայի հրամանատար գնդապետ Ալեքսանդր Պետրովը լրագրողների հետ զրույցում։ «Մենք ակտիվորեն փոխգործակցում ենք ՀՀ պաշտպանության նախարարության և ավիացիայի վարչության հետ։ Համագործակցում ենք նաև Էրեբունի օդակայանում և Գյումրիում տեղակայված գնդերի հրամանատարների հետ», նշել է գնդապետ Պետրովը։ Նաև իմացեք, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցող իրադարձությունները վկայում են այն մասին, որ իրավիճակը տարածաշրջանում չի հանդարտվել։ Այս մասին հայտարարել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը, ելույթ ունենալով ՌԴ արտաքին գործերի նախարարության կոլեգիայի ընդլայնված նիստում։ Նրա խոսքով, իրավիճակի կարգավորման գործում ռուսական դիվանագիտության դերը մեծանում է, հայ-ադրբեջանական սահմանին վերջին փոխհրաձգությունները ցույց տվեցին, որ իրավիճակը այդ տարածաշրջանում դեռևս մինչև վերջ չի հանդարտվել։ Կայունության ապահովման համար մեծ պահանջարկ ունեն ռուսական խաղաղապահ
զորախմբի ջանքերը որպես հրադադարի եւ խաղաղ բնակչության անվտանգության երաշխավոր, անկասկած մեծանում է ռուսական դիվանագիտության դերն Ադրբեջանի եւ Հայաստանի միջև վիճելի հարցերը կարգավորելու, Անդերկովկասում տնտեսական կապերը վերականգնելու եւ կարեւոր տրանսպորտային միջանցքները ապա շրջափակելու ջանքերի շարունակման գործում փոխվարչապետների մակարդակով համապատասխան հանձնաժողով ունենք։ Այն աշխատում է եւ իմ կարծիքով հեռանկարները վատ չեն իրականում տարածաշրջանի բոլոր երկրները, այդ թվում Ռուսաստանը, շահագրգռված են այդ խնդիրների երկարաժամկետ կարգավորմամբ, ասել է ՌԴ նախագահը։ Երևանում մնացած համայնքներում այդ ոլորտի նկատմամբ հետաքրքրությունը նույնիսկ իրազեկված չլինելու պատճառով ավելի քիչ է, այսինքն ոնց որ ագիտացիոն բաղադրիչ կա, գործուն ենք անելու, ծրագիրը այդպիսի քայլերը ենթադրում, այդպիսի միջոցառումներ, կրթական բաղադրիչ, այսինքն մասնագիտական ֆորմալ դա կոչվում է լրացուցիչ մասնագիտական ուսուցում, այդ լրացուցիչ մասնագիտական ուսուցման ծրագիր պետք է իրականացվի եւ հետագա կարելի ասել երաշխավորված զբաղվածության ակնկալիքով, այսինքն ոնց որ մի կողմից մենք գալիս ենք Երևանյան մեր գործընկերներին մասնավոր հատվածից, էլ այսինքն գործատուններ են գտնում, իրանցից հանձնառություն ենք վերցնում, որ եթե մենք ուզած մասնագետին գտնենք Արցախի տարբեր շրջաններում, կա արդյոք պատրաստակամություն եւ հոժարություն այդ մարդուն վարձել ընդեղ, եւ եթե կա ու եթե այդ մարդը չունի այդ մասնագիտական հմտությունները, ապա պետությունը այդ բացը օգնում է լրացնել։ Սակայն պետք է այստեղ այդ խութերը հաշվի առնել։ Խնդիրն այն է, որ այո, տենց բան կա, այդ նախադրյալներից մեկը COVID-ն էր, COVID-ը, ինչպես հայտնի է, օգնել է գործատուներին իրենց աշխատանքի կազմակերպման գործընթացը վերափոխել եւ ավելի հանդուրժող լինել հեռավար աշխատանքին, սակայն այստեղ խոսքը գնում է սկսնակ աշխատողների մասին, սկսնակների համար հեռավար աշխատանքը տնից կարելի ասել բացառվում է, իսկ եթե նույնիսկ ինչ որ հատուկ տարածքում լինի, որը ուղղակի Երևանից է հեռու, ապա միևնույնը պետք է ինչ որ ոչ թե վերահսկողության, այլ առաջնորդություն լինի տեղում։ Այս պատճառով մենք այդ աշխատանքը այսպես ենք պատկերացնում անել։ Նախատեսում ենք սկզվում շշկենտրոններում, մեր Մարտունիում, Մարտակերտում եւ Ասկերանում, ինչու էս էլ ասեմ, որովհետեւ ինչպես նշեցի, այդ 8 ընկերությունների 100 աշխատակիցները հենց Ստեփանակերտում են, քիչ թե շատ Ստեփանակերտի ստեփանակերտիները այդ դրա մասին գիտեն, այդ ընկերությունները, այդ 8 ընկերություններից առնվազն 3-ը իրենք իրենց գործընթացների շրջանակում արդեն կրթական պրոցեսներ կազմակերպում են, ուստի մեծ հաշվով Ստեփանակերտին այդ հնարավորությունը ունի, չունի հենց շրջանները, այդ պատճառով մենք այս վերնշված ծրագիրը իրականացնում ենք այդ շրջաններում, ուստի այդ շշկենտրոններում պետք է ստեղծվեն այդ co-working տարածքներ, այդ համավայր աշխատանքի տարածքներ, որտեղ արդեն գործատուները ոչ թե գրասենյակ կբացեն, այլ ուղղակի իրենց վարձու աշխատողներ կգտնեն,